կետ, բայց ես ասեմ, որ երեք կշռման արարողության ժամանակ եղավ բավականին վիճաբանություն, տակացրել են մտնոլորտը, այո, նրանք մտնոլորտը տակացրելուց բացի մեկը մյուսին հրեցին, կշռման արարողության ժամանակ գլխով հպվել էին մեկը մյուսի հետ, տեսնենք ով է հաղթելու այս մենամարտում, իսկ Հայկի հետ զրույցների արդյունքում ինչպիսի մարզիկ է նրա մրցակիցը, ինչպիսի սպասելիքներ կան, այո, բնականաբար Հայկը տրամադրված է հաղթանակի, իսկ Ռեալ գնա Ռաֆայելը, բայց ինչպիսի այսպես Ռաֆայելն ասում է, ոչ մի սահման չկա, գնալու եմ միջև վերջ, ինչ հնարավորություն ունեմ ես այդ ամենը կատարելու եմ, գնալու եմ միջև վերջ եւ Կոտիվուարցու հետ 21 օր էր ընդամենը նախապատրաստվել, այս փուլը նրան բավարար է նախապատրաստվելու համար, նա բավականին երկար է նախապատրաստվել, բայց երկու ամիս էր ցանկացել հաջորդ մենամարտերի, այո, գտնում է լավ մարզավիճակում, ինչու՞ չէ, եւ նաեւ մարզում է պրոֆեսիոնալ մարզիկների հետ, ունի լավ մրցակիցներ. Եվ հիմա ուշադրություն, մենք սպասում ենք, որպեսզի Ռաֆայել Աբրահամյանը դուրս գա օկտագոն, ինչ երաշխության տակ, Հայկ, կարծում եմ Արցախ երաշխության ներքո, կարծում եմ, այո, տեսնենք, գիտեք ինչ, անընդհատ լինում են անակնկալներ, անակնկալ էր ինձ համար, դա առաջին փաստն է, որ այդ երաշխության ներքո մեր մարզիկը դուրս է գալիս մրցարթակ. Եվ ահա, լսենք Ալեքսանդր Զագորսկին. Տիկնայք եւ պարոնայք, դիմավորեք Ռաֆայել Աբրահամյան. Այո, Ռաֆայել Աբրահամյան, ահա մենք տեսնում ենք բավականին հետաքրքիր, այո, երաշխության ներքո, հայկական երաշխության երկի ներքո. Հրաման. Աբարան, աբարան, արմատներս, արմատներս են խոսում. Այո, այսպես, քայլում ենք դեպի առաջ եւ գնում ենք հաղթանակի. Ռաֆայել Աբրահամյան. Ես Ռաֆայելին հաճույք շնորհակալություն եմ հայտնում, այո. Այս երաշխիությունը որևիցե մեկի մտքով երբեք չեր անցնի, որ մեր մարզիկը կարող է այս երաշխիության ներքո դեպի մրցահարթակ դուրս գալ, բայց Աբարանում մենք հաղթանակներ ենք, չէ՞, ունեցել, իհարկե, այսօր Աբարանում մենք պահում ենք ավանդույթները, մենք պարտություն չենք ունեցել Աբարանում, մենք ունեցել ենք միայն ու միայն հաղթանակ, մենք ասում ենք Աբարան, իհարկե Աբարան, վերադառնանք, այո, Ռաֆայելը հաղթելու է, այդպես ես կարծում, չեմ կարծում, վստահ եմ, ես նույնպես վստահ եմ, ես նույնպես վստահ եմ, ես վստահ եմ, որ Ռաֆայելը միանշանակ հաղթելու է. Ահա Ռաֆայելը, մենք ուղիղ եթերում տեսնում ենք այս մենամարտը եւ Շանթ Սպորտ հեռուստալիքի եթերում մեկնաբանում այս հետաքրքիր հանդիպումը. Open FC 2 միջազգային մրցաշարի հանդիպումն է, հետաքրքիր մրցաշար, որտեղ մեր երկու մարզիկներից մեկը արդեն իսկ մեզ ուրախացրեց, մնում է այստեղ ուրախացնել նաեւ, բայց արի մի բան ֆիքսենք, մեզ համար Հայկի ճանապարհը չենք ուզում, այո, Հայկի ճանապարհը այդքան ես պատրաստված չեմ կարող այդքան դիմանալ, հոգեբանական առումով երկու տրեշ է, մեզ պետք է շատ կարճ ժամանակում, պետք է որ մենամարտն ավարտել շատ կարճ ժամանակում նոկաուտով, ահա այստեղ պատրաստ են յուղենք սուկները վնասվածքից խուսափելու համար, և ահա մուտք դեպի մրցահարթակ, երեք մեկը մյուսին հրեցին, այսօր Հայը կհրի ուկրաինացուն, այո, այո, հրելու է ուկրաինացուն, և առաջինը տեսնենք կապույտ անկյունն է ներկայացնում, կարմիր անկյունն է, կարմիր անկյունն է ներկայացնում, ահա ուկրաինացի մարզիկը, ցուցանիշը 3-0, ֆանտաստիկ է սա, ուղակի 3 հաղթանակ, բարեկամներ մի խափնվեք վիճակագրությանը, այստեղ թվում է թե փորձարու մարզիկներ են, ներողություն, ոչ թե փորձարու այլ նորեկ մարզիկներ են, բայց դա այդպես չէ, եւ հիմա Ռաֆայելը դա օգտագործում է, ես վստահ եմ որ Ռաֆայելը հաղթելու է այս մենամարտում, պատահական չեն հասնում մենք հարթ, այո, պարտություն չունեն իդեպ, նրանք երկուսն են ունեն նույն կարողությունները, նույն հմտությունները եւ ունեն նույն հաղթանակները, եւ Ռաֆայելը 31 տարեկան է, սա էլ պետք է ֆիքսենք, մրցակից ավելի երիտասարդ, հասակը նույնն է, այո,
Ինչպես նախորդ մենամարտի ժամանակ այստեղ էլ ամբողջ էմոցիաները նա դուրս է հանում։ Այո, էմոցիաները դուրս է հանում, որպիսի հաղթենք, որպիսի ունենանք մեծ հաղթանակ։ Նրանք պատրաստ են։ Նրանք պատրաստ են, այո, ես կարծում եմ, որ մենք այսպես պետք է անենք, բայց ուղղակի ինչպես պետք է, ինչպես պետք է։ Ես մեկնաբանեմ դու։ Այո, այո, ես Ուշադրություն, ուշադրություն։ Դեռ տարածության վրա երկուսն էլ փորձում են ուշադիր լինել։ Ռաֆայել Աբրամյանը ծնվել է Երևան քաղաքում, այնուհետև տեղափոխվել Սամարա, բնակվել Սամարայում, արվածները հասցնում ձեռքերին, անակնկալը լինելու է երևի թե 2-3 րոպեկանցի նոր մենք ունենանք հաղթանակ, ես այդպես եմ մտածում։ Հիմա հետախուզական բնութեքի ընդհանում, այո, դեռ փորձում են մեկը մյուսին հետախուզել, որպեսզի տեսնել բաց կողմերը։ Կարծես թե այստեղ չկան հարվածներ եւ տրամադրությունը բարձր նկատեք։ Այո, շրջադարձ ոտքի հարված էր փորձում կատարել Ռաֆայել Աբրամյանը։ Նա փորձում է նաեւ մրցակցին աչու ձախ տանել, հոգնեցնել։ Այո։ Այ հիմա հարց, ինչ է լինելու հաջորդ բանը։ Այո, հարվածը ընդունեց, բայց ամեն դեպքում կարողացավ, ահա, շրջադարձ հարվածը, ես նշեցի, որ լինելու այդ հարվածը լինելու է անպայման։ Ձերքերը բարձր։ Այո, ձերքերը բարձր։ Լոկի հարված։ Մրցակիցն էլ բավականին գրագետ է այս րոպեներին։ Ես կարծում եմ 2 րոպե դեռ մենամարտը կշարունակվի եւ առաջին մրցափուլի ավարտին մնալով 1 րոպե ժամանակ մենք ունենալու ենք հաղթանակ։ Ես այդպես եմ կարծում։ Հայկին հավատացեք, նա այսօր արդեն իսկ հարցակումից երևաց, որ այդպես է լինելու է։ Դեռ ուսումնասիրում եմ մրցակցին, դեռ հետախուզական մարտավորության մեջ է, փորձում եմ բաց հատվածները որոնել։ Այս ամենը ոչինչ չի ասում։ Արագաշարժ մարզիկ է, կարևոր է մրցակցին։ Այո, արագաշարժ մարզիկ է, այո։ Պետքա ոտքերին հարվածել։ Այստեղ կարծում եմ, որ կտրուկ հարված է ընդունելու մրցակիցը իր գլխին։ Ինչ մարզաձև է ներկայացնում Ռաֆայելը։ Ռաֆայելը մարզվել է բռնցքամարտով, ընդհանուր մենամարտերով, եղել է նաև ֆուտբոլի մեջ բավականին մեծ արդյունքներ ունեցել։ Հետաքրքիր էր։ Այո։ Դիմահար հարված էր փորձում անցկացնել։ Իր ողջ կարողությունները նաև անցկացրել է Սամարայի մարզական ակումբներում, այնտեղ է մարզվել։ Նա բաց թողեց, ավելի ուշադիր պետք է լինել։ Կարծում եմ, որ արդեն իսկ հարցակման ժամն է այստեղ։ 2 րոպե 7 վարկ է անցած։ Մեկ հարված եւս ընդունեց մրցակիցը։ Խաղում է դեռ, խաղում է դեռ։ Արդեն ժամանակն է մուտք դեպի ոտքերից երևի թե, տեսնենք։ Մրցակիցը լավ էլ կարողանում է հարվածներ հասնել եւ գրավել է ռինգի կենտրոնը։ Նորից բաց է թողնում Ռաֆայել։ Եվ տեսնենք այստեղ ինչ է սպասվելու, ես ասել եմ, որ ընդամենը 1 րոպե պետք է մնա, ես ունեմ ավելի ճիշտ 30 վայրկյան ամբողջ գործողության ժամանակ, տեսնենք։ Իհարկե լավ կլինի, եթե այդ նշված ժամանակահատվածում վերջանա, բայց ավելի ճիշտ 10 վայրկյան ենք մնացել։ Ակնկալիքս այնպիսին է, որ մենք ամեն դեպքում երկրորդ ռաունդին կհետևենք։ Տեսնենք, տեսնենք, ես կարծում եմ պայթուցիկ ինչ-որ մի պայթունավտանգ հարված, որը որոշիչ կլինի նաև այսօրվա մենամարտը եւ հաղթանակը կբերի մեր մարզիկին, այո, մոտեցում ոտքերը։ Տեղափոխում է, այո, տեղափոխեց։ Մարտն ավարտելու է, կարծում եմ, առաջին մրցափուլում ավարտվելու է եւ մենք ունենք 50 վայրկյան ժամանակ։ Կողային հարվածը փորձում է ձերքերը փակել, որպեսզի հարվածները չընթունի։ Այո, կարծես կարողացավ ոտքն ազատել բռնվածքից եւ ոտքն ազատում է բռնվածքից։ Դուրս է գալիս։ Այո, ու անցնում է պատասխան գրոհի։ Ռիսկային է։ Պաշտպանվում է եւ հարվածներ էլ է հասցնում։
Արմանկով։ Սա կարելի է։ Այո, կարող է։ Այո։ Ման որքան հնարավոր է ավելի արագ պետք է սպասենք ժամանակը ավարտի։ Վտանգավոր է դիքը։ Ավարտվեց առաջին մրցափուլը եւ տեղափոխվելու են երկրորդ մրցափուլ միանգամայն։ Սա երևի թե եզակի դեպքերից է, որ գոնգը մեր օգտի։ Այո, այո։ Մա ուշադի լսենք ինչ են ասելու Ռաֆայելին Անկյունում։ Լավ է դրամատրված տեսնենք։ Դրամատրությունը լավ է։ Ինչ է այստեղ փորձում անել։ Պատրաստ է։ Հարվածը շատ քիչ էր մնացել դիպչեր։ Ահա, շատ գեղեցիկ։ Ցույց տվեց 1-2 հարված եւ մոտեցում բռնված ոտքերից։ Գցումը բերում է 2 միավոր։ Երկրորդ ռաունդ։ Ժամանակն է, ժամանակն է։ Երկրորդ։ Աջակցության, աջակցության կարիք ունի։ Մենք քո կողքին ենք, Ռաֆայել։ Այ այսպես, ահա հիմա պետք է։ Պետք է աշխատել, լավ է սկսել։ Ճիշտ դասեր այսպես առաջին ռաունդից ու նորից թույլ է տալիս մրցակցին վերևից աշխատել։ Հայք, պրոֆեսիոնալի կարծիք է պետք։ Պրոֆեսիոնալի խոսքը այստեղ կարող է լինել հետևյալը, որ պետք է այս իրավիճակից դուրս գալ։ Պետք է շատ արագ դուրս գալ, չպետք է մնալ այս դիրքում եւ դա անել արագ։ Հնարավոր է այդ ամենը, հնարավոր է իր դեպքում, այո, հնարավոր է անել։ Մրցակիցը երևում է, որ այստեղ ժամանակային մոտեցումից այդքան էլ տեղեկացված չէ, ինչ է փորձում անել այստեղ։ Տեղերով տեղափոխում են եւ ասում է պարանոցի խեղտում հնարքի։ Այս արդեն ճիշտ է։ Հարվածներ շրջեց։ Պահում է գլուխը, ճիշտ է։ Այո։ Ունենալու ենք հաղթանակ, թե ոչ։ 10 վարկյան։ Ձգել է պետք։ Հաղթանակը արդեն մոտ է։ Ձգել է պետք, մի փոքր ահացույց է տալու պարտության ազդանշան։ Տեսնենք Ռաֆայել։ Վեր շնչում է։ Տեսնենք Ռաֆայել։ Տեսնենք։ Եվ քիչ է մնացել, ահա, ահա մոտ է։ Բարեկամներ, մի փոքր պետք է ձգել։ Հայ, սա հաղթանակ է։ Մի փոքր պետք է ձգել։ Եվ հաղթում է, հաղթում է երկրորդ մարզիկը։ Շնորհավոր։ Շնորհավորում եմ։ Կարծում եմ, որ այսուհետ մեր մարզիկներն ունենալու են հաղթանակ եւ վստահ եմ մեր Ռաֆայել Աբրամյանը վնասված է կարծես ստացել։ Այո, մեր երագույնը։ Հիմա կա ժամանակ։ Նշեմ, թե Ռաֆայելը նախորդ մենամարտից հետո ինչ ասաց։ Նա նշեց, որ Արցախյան պատերազմում զոհվել է հերոսաբար եղբայրը, որը խոստացել էր, որ պետք է լինի իր մենամարտին։ Հաղթանակը նվիրեց Արցախյան պատերազմում զոհված բոլոր մեր նահատակներին, մեր քաջ տղաներին։ Այսօր վստահ եմ, հաղթանակը ևս նրանց է նվիրելու։ Փառք ու պատիվ բոլոր այն հայորդիներին, ովքեր կարողանում են դրսում բարձր պահել Հայաստանի պատիվը։ Իդեմս Ռաֆայելի, իդեմս Հայկի, եւ հույս ունենանք, որ հետագայում մեր հաջողությունները ավելի մեծ են լինելու այս ասպարեզ։ Այո, միանշանակ լինելու է ավելի մեծ մեր հաջողությունները հետագա։ Ինչը կարող է ավելի գեղեցիկ լինել, քան այս պատկերը։ Կազմակերպության նախագահը խեղտում հնարք, միանգամայն խեղտում հնարք, եւ խեղտում հնարքի միջոցով կարողացավ հաղթել մեր մարզիկը։ Այդ պետք է նշենք, որ ինչպես նախորդ մենամարտում, այնպես էլ հիմա մենք մեզ համար խնդիրներ ենք ստեղծել եւ այդ խնդիրները լուծել ենք։ Այո, մենք ստեղծում ենք ինքներս խնդիրներ եւ փորձում ենք այդ խնդիրները ինքներս լուծելի դարձնել։ Եվ լուծում ենք, ավելի ճիշտ։ Եվ այդ ամենը կարելի ասել, եւ պարոնայք, լսենք խոսքը, գուցե խոսի։ Խեղտող հնարքով։ Սա նրա 4-րդ հաղթանակն է։ 4 մենամարտ, 4 հաղթանակ։ Ռաֆայել Աբրահամյան
Аплодисменты его сопернику Степану Литвиненко и памятное общее фото. Չորս մենամարտ եւ չորս հաղթանակ, շնորհավորում ենք քեզ Ռաֆայել, շնորհավորում ենք քեզ Հայկ Ղազարյան, այնպես որ սպասում ենք ձեզ Հայաստանում եւ ասեմ եւս մեկ տեղեկություն, որ ամսի 26-ին, այս ամսի մարտի փետրվարի 26-ին Ռաֆայել Աբրահամյանը գալիս է Հայաստան եւ լինելու է Հայաստանում։ Կարծում եմ, որ նա կունենա նաեւ հնարավորություն շփվել իր երկրպագուների հետ, այն մարդկանց հետ, նաև մարզումներ իրականացնել Arm Fighting Federation-ում։ Կխոսի արդյոք Ռաֆայելը, թե ոչ։ Այո, վստահ եմ, որ կխոսի։ Մենք սպասում ենք Ռաֆայել։ Վստահ եմ, որ նրան տրվելու է ձայն, եւ նա կասի իր ցանկությունը։ Տեսնենք Ռաֆայել քեզ։ Թիմային լուսանկարը։ Ահա, թիմային։ Դա թիմային չէ, սա ամբողջ ամբողջ մարզավարի, այո, այո, ակումբային լուսանկարն է։ Բայց ինչպես է էմոցիաներով էր այսօր գրվում։ Слава победителю! Այո, խոսք հաղթողին։ Տեսնենք Ռաֆայել Աբրահամյանը հաղթողի խոսք է ասում։ Փորձեմ լինել շատ կարճ։ Эту победу. Այս հաղթանակը я хочу посвятить. Ես ուզում եմ նվիրել армянским матерям. Բոլոր հայ մայրերին։ Последние 3 дня поступали от незнакомых людей фотографии, свечки, молитвы. Я армянин и я знаю то, что меня родила моя мать, но я сын абсолютно всех матерей армянских. Я очень благодарен. Сегодняшняя моя победа – это от Господа Бога. Те лучи, которые вы послали снизу, ставя за меня. Я посвящаю всем армянским матерям, в чьих сердцах бьется армянская кровь. Это в первую очередь. Хайракан, во вторую майракан, очередь арюн, я хочу поблагодарить моих братьев, которые приехали меня поддержать. Ехпайнерин, да, это мой одноклубник Максим. Максимин. Это Манукян, мой брат, который прилетел из Армении. Ехпайра, это мой Артур, останется. Друг с детства из Москвы. Также наши все братья. Аршак, брат, я вам всем благодарен. Мой мотиватор, в принципе, вступление в октагон, это вот этот человек, Эдуард Вартанян. Эдуард Вартанян. Спасибо, что ты всегда рядом, я рядом всегда так же. Вот, но еще бы я, к сожалению, хотел бы выразить одного человека, который на протяжении всего периода подготовки, сон, ночью звонил, приезжал, смотрел, как я питаюсь, как я тренируюсь. Это Артак Вартанян, это мой брат, мой друг по жизни, менеджер. Брат, спасибо тебе огромное, я рядом до конца, до конца. Шат парс. Лиги Open FC, огромное вам спасибо, то, что даете право развиваться. Александр Гурьянов, Катя, спасибо, я каждое выступление тебе говорю спасибо, спасибо. А также спасибо огромное компании Life is Good, моральную друзьям, это Алекс Групп, спасибо, Корон, Аратекс, абсолютно всем. Ребята, и вам всем огромное спасибо. Я выхожу с армянским флагом, я армянин. Это моя родина, но Самара, Россия, это мой дом. Я сегодня поднимаю два флага, это армянский и российский флаг. Всем огромное спасибо. Болорин, Рафаэль, еще задержитесь на секунду. Итак, директор компании Life is Good, Радик Ахмеддинов. Радик Ахмеддинов, нахима. Добрый вечер, уважаемые любители спорта. Поздравляю вас с сегодняшним таким мощным спортивным праздником. Огромная благодарность Александру Гурьянову и всем-всем организаторам, кто организовал данное мероприятие. Я всех поздравляю с наступающим нашим мужским праздником. Как раз данный турнир показывает, что мужчины должны быть сильные, мужчины должны уметь постоять за себя, за своих друзей, за свою семью и за свою родину. Я как директор компании Life is Good всегда поддерживал и буду поддерживать развитие спорта. И поэтому от меня вот такой вот гонорар. 7000 американ доллар, 2000 ավելի քան նախորդին եղավ, Ռաֆայելին սիրում են այստեղ, միանշանակ։ Շատ են սիրում Ռաֆայելին։ Как он подготавливал, сколько сил он вложил в подготовку. Большое всем спасибо, всем развития, а бойцам без травм, чтобы все отбились у нас. Բոլոր, բոլոր մարտիկների նույնը ցանկանակ։ Александр Гурьянов, я хочу обратиться к вам. Александр Гурьянов, я сузумем. Я готовился день и ночь, я ждал этого дня. Я потратил просил в тот раз, сказал, дайте мне два месяца подготовки, вы увидите лучшего меня. Я думаю, я сегодня показал, я готов был биться еще дальше. Теперь
Я хочу, чтобы вы устроили мой личный финал. Я хочу Анзнакан вас знать и турнир на моей родной земле. Хайостану! Этим летом. Айо, я готовлю три месяца подготовки. Я закачу такой бой, такой шоу, то, что дальше будет только больше. Я вас прошу устроить это. А также я бы на самом деле хотел бы поблагодарить своего соперника Светлана Литвиненко. Вы очень много видео увидите, какие он обращения ко мне делал. У нас действительно была война бескомпромиссная. Вот. Сегодня она завершилась. Когда-то он сказал то, что я тебя сожру. У нас был бой, то есть я думаю, он сожрал. Вот. А теперь я искренне и вся моя команда, мы хотим его пригласить за наш ужин, за наш стол, чтобы накормить его армянскими люлями. Айо, айо, айспес. Ես կարող եմ ասել այսպես, մի լավ ծեցում են վերջում կերակրում եւ ճանապարհում։ Այո։ Ռաֆայել Աբրահամյան, շնորհավորում ենք քեզ։ Մենք բոլորս եւ հավատում ենք, որ Հայաստանում ամռանը լինելու է մրցաշար, որին նաեւ չեմպիոնական գոտու համար լինելու է քո մենամարտը։ Բարեկամներ, ընդամենը վարկյաններ առաջ Ռաֆայել Աբրահամյանը հաղթեց մրցակցին եւ արժանիորեն կրկին բարձր պահեց Հայի պատիվը, հիմա ամենագեղեցիկ դրվագներն եմ ներկայացնում։ Ինչպես եղավ մեզ համար բաղձալի, կարևոր, բարդ հաղթանակը։ Եթե չեք դիտել ճանսպորտի եթերում, ապա սա հնարավորություն է, որպեսզի մենք ճանաչենք այն հայորդիներին, ովքեր դրսում շատ բարձր են պահում Հայաստանի պատիվը։ Մենք այսօր ունեցանք երկու մենամարտ, երկու այ մարզիկների մենամարտ եւ երկու հաղթանակ։ Եվ իրականում հիացած եմ Ռաֆայել Աբրահամյանի խոսքով, որովհետև այսքան մարզիկներ մրցեցին, որևիցե մեկ այսքան գրագետ չգտնվեց։ Եվ ամենակարևորը հայ մայրերին, այո։ Հերոս ծնող հայ մայրերին։ Ահա հաղթանակը, էմոցիաները։ Ազգովի մենք մեր ուժը փոխանցում ենք քեզ։ Չգիտես ինչու, Իգոր Ռիազանցևի ձայնը